Նրանտապանի հյուրն է Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ իրավապաշտպան Արթուր Սաքունցը, զրուցելու ենք տեսակապով։ Պարոն Սաքունց, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Հունիսի 12-ը հավասար էր մարտի 1-ի, երեք հայտարարեց Բագրատ Գալստանյանը, դրանից առաջ էլ Արծվիկ Մինասյանը լրագրողների հետ զրույցում նույն համեմատությունը տարել եւ ասաց հետեւյալը. «Մեջբերեմ, բախտներս բերեց, որ այդ օրը Նիկոլ Փաշինյանը փողոցում չէր, թե չէ էլի մահեր կլինեին»։ Որպես իրավապաշտպան, ինչ ընդհանրություններ եք տեսնում հունիսի 12-ի դեպքերի եւ մարտի 1-ի դեպքերի միջև, ինչ կարող եք ասել ոստիկանների գործողությունների հետ կապված, արդյոք իրավիճակն իսկապես այնպիսին էր, որ անդրաժեշտ էր այդ քանակությամբ նռնակներ օգտագործել։ Տեսեք, իհարկե բոլոր փորձերը նույնականացնելու հունիսի 12-ին իրադարձությունը մարտի 1-ի հետ որևէ հիմք չունի, շատ բարձ պատճառով, որովհետև ես կարող եմ մի քանի կարևոր փաստարկներ նշել։ Առաջինը, որ մարտի 1-ից առաջ մի ամբողջ շարք իրադարձություններ էին տեղի ունեցել։ Եթե հիշեցնեմ, 2007 թվականի սեպտեմբերից, երբ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց նախագահական ընտրություններին մասնակցելու մասին, եւ այնուհետեւ սկսեց իր, կարելի ասել, նախընտրական քարոզարշավը, նույնիսկ այդ ժամանակահատվածում պարբերաբար տեղի ունենում ճնշումներ ակտիվիստների, աչակիցների նկատմամբ։ Գոնե ասենք, թե 2007 թվականի սեպտեմբերից մինչև 2008 թվականի փետրվարի 19-ը, նախագահական ընտրությունների օր, այդ ժամանակահատվածը պետք է երևի թե հիշեցնել, թե ինչ իրավիճակ էր տիրում, զանգվածային ճնշումներ, հետապնդումներ, ապօրինի բերման ենթարկումներ, այսինքն դա ամեն ինչը կապված էր այդ ընտրությունների գործընթացի հետ, նախընտրական կամպանիայի։ Իսկ փետրվարի 10-ից հետո բողոքի ցույցերը, երբ որ տեղի էին ունենում, որի ըստ էության շարունակությունը նաև այդ մարտի 1-ի ցույցերն էր, ես պետք է հիշեցնեմ, որ մարտի 1-ի առավոտյան օպերայի ազատության հրապարակում բացարձակ խաղաղ եւ իդեպտ ասեմ, բոլոր հանրահավաքների ժամանակ, որը կազմակերպում էին այդ ընթացքում, եղել են բացառիկ ոչ բռնի։ Այսինքն մեկ հաստ անգամ չեն կարող բերել այդ ժամանակվա իշխանության ներկայացուցիչները կամ նրանց դաշնակիցները, որոնք հիմա հանդես են գալիս նման գնահատականները, որ թեկուզ մի մեքենա, թեկուզ մեկ մեքենա վնասվել է, կամ թեկուզ մեկը, չգիտեմ, քաղաքացի դուժել է, հա, այդ բողոքի ցույցից, կամ որևէ, ուրեմն, չգիտեմ, ոտնձգություն ոստիկանության նկատմամբ եղել եւ այլն։ Այսինքն մարտի 1-ը, իսկ մարտի 1-ի այդ իրադարձությունը, երբ որ ասեցի, ուրեմն առավոտյան ժամը 6:30-ի թե 7-ի մոտ էր, երբ որ ոստիկանական ուժերով եկան, ուղղակի բռնության ենթարկեցին, հա, խաղաղ քնած ըստ էության այդ նստացույցին, հա, մասնակիցներին, այնուհետև նաև ապօրինաբար բերման ենթարկեցին եւ հաստացի տնային կալանքի տակ պահեցին նախագահի թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանին, եւ դա ամրագրվել է նաեւ եվրոպական դատարանում, մարդի իրավունք եվրոպական դատարանում։ Այսինքն այս ամեն ինչը անտեսել եւ առանձնացնել մի հատ, իսկ մարտի 1-ի իրադարձության հետ, իսկ իրադարձությունը ինչու մեր կայանում, երբ որ ըստ էության ջարդելուց հետո նաև զինվորական տեխնիկաներ բերվեց քաղաքի կենտրոնը եւ ուշ կիրառվեց, ավելին նաև օլիգարխների առնվազն 30-35 խմբավորումներ, որի վերաբերյալ հիշում եք 0038 գախնի այդ փաստաթղթով տարածվեց, որ զինվորական համազգեստեր բաժանվել թիկնապահներին կամ չգիտեմ իրենց այդ առանձին օլիգարխների, ուրեմն, ենթակա մարդկանց, սա մի ամբողջ գործընթաց էր, որի նպատակն էր քաղաքական ընդդիմությանը ամեն կերպ ճնշելու եւ նաեւ այդ թվում նաեւ զինված միջոցներ, հա, կիրառելու, որի հետեւանքով նաեւ 10 քաղաքացիներ, ուրեմն, սպանվեցին, եւ իհարկե այն ժամանակ ցույցի մասնակիցները երեկոյան կողմ, արդեն ոչ թե առավոտյան, երեկոյան կողմ
նաև մեքենաներ հրկիզեցին, հիշում եք, նաև որոշակի բռնարարքներ եղավ ոստիկանության աշխատակիցների նկատմամբ, այսինքն վիճակը բոլորովին այլ էր։ Տվյալ դեպքում նախընտրական որևիցե կամպանիայի հետ գործ չունենք, բողոքի ցույցերը շարունակվում էին, իհարկե այդտեղ էլ կան հարցեր, թե ինչպես են մոտեն, որ պետք է քննության առարկա դառնա։ Այն որ ոստիկանների կողմից հատուկ միջոցները անհամաչափ են, դրա մասին ոչ մի կասկած չի կարող լինել, որովհետև մարդիկ են վնասվել, եւ նաեւ հատուկ միջոցները, այդ ձայնախլացուցիչ նռնակների օգտագործումը անթույլատրելի է այդ սարյա տիպին, որ կիրառվել է, իհարկե նաեւ կիրառվել է մեկ այլ տիպի, դրա մասին քիչ են խոսում, գոնե մենք ունենք դա բեկորը, մեր ձեռքում ունենք, եւ կոչվում է այդ բեկորը կները, ես հիմա նույնիսկ կարող եմ փորձել դրա անունը, RGK 60S3, հա, որպեսզի հասկանալ լինի։ Այսինքն մենք գտնում ենք, որ այո, ոստիկանության կողմից հատուկ միջոցների անհամաչափ կիրառումը եղել, որովհետև մարդիկ վնասվել են եւ այդտեղ պետք է քննություն կատարվի, բայց դա համեմատել մարտի 1-ի հետ ուղղակի դա բացահայտում է այդ նման գնահատական տվողների շարժառիթը բուն, որովհետև իրենք շատ լավ գիտակցում են, որ մարտի 1-ը դա իրապես պետական ահաբեկչություն էր, զանգվածային ահաբեկչություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, երի պետք է հիշեն, թե ինչ էր ասում Ռոբերտ Քոչարյանը մինչև մարտի 1-ը, որ փետրվարի 26-ին, որ շատ երկար տարիներ, շատ մարդիկ երկար տարիներ բանտերում են անցկացնելու, եւ քաղաք 150-ի կարգի քաղաքբանտարկյալներ կային, որոնք բացարձակապես անհիմն հա պահում էին։ Հիմա հունիսի 12-ին այո տեղի ունեցել մարդու իրավունքների խախտում, եւ այդ ուղղությամբ մենք պահանջն է, որպեսզի պետությունը հանձինս քննչական մարմնի եւ դատախազության օբյեկտիվ քննություն իրականացնի, դա նաեւ պարտավոր է իրականացնի, որպեսզի այդ մտածմունք, այդ պատկերացումը, թե կարող են ապօրինի գործողություններ կամ անհամաչափ գործողություններ կատարածներ մնա անպատիժ, դա պետք է փարատվի միանշանակ, հա, հակառակ դեպքում իրապես այդ խախտումների համար պատասխանատվությունը կրելու է նաեւ հենց պետությունը հանձինս իր իրավապահ մարմինների եւ նաեւ գլխավոր դատախազության քննչական մարմինների։ Բայց նույնիսկ եմ կրկնում, համեմատել մարտի 1-ը, ուրեմն հունիսի 12-ի հետ, դա ամենա բացահայտում է նման գնահատական տվողների ցանկությունը, որպեսզի իրանք ցույց տան, որ գիտեք, միայն մենք չենք հրեշը, կա նաև այլ հրեշ, որպեսզի իրենց որպես այդ հանցագործություն կատարածները իրենց չլինեն միակ թիրախավորվածը որպես հանցագործություն կատարած անձինք, այլ նաև կան այլ նման տիպի հանցագործություն կատարածներ, հա, եւ դրա, որտեղ իրենք գոնե քաջություն չունեցան այդ ուժերը մինչեւ հիմա, հրապարակավ ներողություն խնդրելու, զղջալու, որ իրենք սխալ են կատարել, հանցագործություն են կատարել, անկախ նաեւ թե քաղաքական գործը, որը բացառիկ առումով պետք է ասեմ ձախողվեց, որովհետև ես անձամբ գտնում եմ, որ պետք է քրեական գործը հարուցվեր Ռոբերտ Քոչարյանի եւ ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի, այլ նաեւ Սերժ Սարգսյանի եւ նրա աչակից, ինչպես նշեցի, 30-35 այդ օլիգարխների, որոնց անունները հրապարակված էր այն ժամանակ այդ գաղտնի փաստաթղթով, եւ ի դեպ այդ գաղտնի փաստաթղթը ուրեմն տրամադրողին էլ քրեական պատասխանատվության եւ ազատ ազերկման ենթարկեցին։ Պետք էր նրանց նկատմամբ քրեական գործ հարուցել մարդու իրավունքների զանգվածային եւ շարունակական խախտումների հիմքով, որը չարվեց։ Նաեւ միջեր մնում է մարտի 1-ի ժամանակ ոստիկանության բաժիններ ապօրինի հարյուրավոր մարդկանց, պետք է ասեմ, բերման ենթարկվածների նկատմամբ բռնությունների։ Այս դեպքում էլ է եղել բռնություններ ոստիկանության աշխատավարողների կողմից, եւ դրանք հստակ ֆիքսված են, արձանագրված են, եւ դրանց ուղղությամբ նույնպես պետք է կատարվի քննություն, որովհետեւ եթե դու արդեն մարդուն տեղափոխում ես, ուրեմն ոստիկանության մեքենա, եւ տեսնում ենք, որ ինչպիսին է վերաբերմունքը եւ այլն,
անմարդկային վերաբերմունք, հա, նվաստացուցիչ վերաբերմունք, բռնություններ ցեց, իհարկե դրա ուղղությամ պետք է պատշաճ, օբյեկտիվ քննություն նույնպես իրականացվի, բայց ցավալների առումով եւ նաեւ իրավիճակի առումով իհարկե չես կարող համեմատել։ Հետո մի բան էլ, իհարկե ցուցարարների մի խումբ, ես չէի ասի, որ բոլոր ամբողջ ցուցարարները, բայց այն նույն ցուցարարների մի խումբ շատ ագրեսիվ էր ոստիկանության նկատմամբ, բայց նույնիսկ կրկնեմ, քաղաքացիների, որոնք շատ ագրեսիվ են եւ դուրս են գալիս խաղաղ, ցույցի խաղաղ սկզբունքի շրջանակներից, ասենք խախտում են, դա հիմք չի, որ բոլորի նկատմամբ կիրառվի այդ հատուկ միջոցները։ Սա միանշանակ, այսինքն այստեղ համաչափության խնդիր կա։ Դու եւ մեր սա այս իրադարձությունը հերթական անգամ ցույց տվեց, որ այո, ոստիկանության համակարգը չի բարեփոխված։ Պարիկային ծառայության ներդրումը դեռևս ամբողջ ոստիկանական համակարգը չի, որովհետև ցուցարարների հետ անմիջապես հարաբերվում էր քրեական ոստիկանությունը եւ նաեւ ոստիկանության ներքին զորքերը, հա, որոնք բացարձակապես որևէ բարեփոխման չեն ենթարկվում, եւ դրա պատասխանատվությունը կրում է հենց ներկայ իշխանությունը։ Ինչու՞, որովհետև այն նույն դեմքերը, եթե նույնիսկ հանեք, հա, կադրերով, այն ոստիկանների այդ նույն դեմքերը մենք տեսել ենք նաև մինչև 2018 թվականը, ոնց որ մարդիկ իրենց կերպարով, տեսքով մնացել են նույնը։ Ես նկատում եմ, անգամ ֆիզիկական նույնականացում կարելի է իրականացնել, բայց նույնիսկ կրկնեմ, համեմատել մարտի 1-ը հունիսի 12-ի հետ, դա ամենամեծ ցանկության անգամ ուրեմն հնարավոր չէ։ Դա ավելի շատ քաղաքական քարտության հետ գործ ունենք եւ մանիպուլյացիայի հետ։ Անհամաչափ ուժի կիրառումը, դա վերևից եկող հրաման է, այսինքն անձամբ Նիկոլ Փաշինյանը պետք է այդպիսի հրաման արձակեր, որպիսի ոստիկանությունը գնար այդ ճանապարով։ Թե այստեղ ձեր ասած նախկին ոստիկանության այն ներկայացուցիչները, որոնք նախկինում նույն ձեռագիրն են ունեցել եւ հիմա որոշեցին, գնահատեցին կամ իրավիճակը այդ պահին, որ անկառավարելի է դառնում, եւ իրենք որոշեցին, որ կիրառեն անհամաչափ ուժ։ Տեսեք, այն որ վարչապետը այդ իրադարձությունից հետո ասում է, որ ոստիկանությունը գործել է համաչափ, դա ուղղակի վերցնում է պատասխանատվությունը իր վրա, այն իմաստով, որ առանց քննության արդյունքների դու չես կարող նման գնահատական տալ, դու իրանք էլ չունես նման գնահատական տալու համաչափության եւ իրավաչափության մասին գնահատականը կամ վերջնական եզրակացությունը կարող ենք ունենալ միմիայն քննության արդյունքում, բայց դեպքը նոր տեղի է ունեցել, դրվագները, պատկերները, իրավիճակները եւ այլն, դրանք չեն դարձել քննության առարկա։ Այո, այդ քննության շրջանակներում պետք է գնահատական տրվի եւ խաղաղ ցույցի կանոնները, սկզբունքները խախտածների գործողություններին եւ դրանց գործողություններին խախտումների կանխելու ոստիկանության գործողությունների արդեն համաձայնությանը, հասկանում եք, այսինքն եթե դու չունես այս գնահատականը, ո՞նց ես դու այդպեսի որակում տալիս, որ դա ուրեմն համաչափա եւ իրավաչափա։ Այս առնու իհարկե ինքը պատասխանատվություն է կրում, որովհետեւ մարդու իրավունքների սկզբունքի մեկ, եւ երկրորդը օրենքի գերակայության սկզբունքի, այսինքն օրենքի արժե բոլորի հավասար պատասխանության սկզբունքը, անկանոնացակելի ցուցարար թե ոստիկան թե ող, սա պետք է ուղենիշ լինի, չասեմ ակսիոմատիկ մոտեցում լինի, եւ չի կարելի քաղաքական նպատակահարմարության մոտենալ։ Ես հասկանում եմ, որ իրապես ագրեսիան կանխելու համար միջոցներ է պետք, բայց կներեք, ես շատ մի պարզ օրինակ բերեմ, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Նույնիսկ հրակատարական հիմնարկում, երբ որ դատապարտյալների կողմից, ասենք թե կամ դատապարտյալի կողմից կանոնների, հա, ռեժիմի կանոնների խախտում է լինում եւ այլն, ոստիկան իրանք չունի հայոց։ Ինչ անշանակում ոստիկանապետը գնահատականների տալիս, ասենք թե բանին, ցույցի ղեկավարին կամ չգիտեմ կազմակերպչին կամ ցույցի մասնակիցներին, դու ո՞նց կարող էպեսի բան լինի, այսինքն դու իրանք չունես գնահատական տալու, ու գնահատական նման գնահատական, ասենք թե որակումներ տալու համար ուսադիրները ཐանում ես մի կողմ եւ դառնում ես, ասենք թե ցույցի մասնակիցների դեմ հակացույց անողի կարգավիճակում, բայց ոստիկանությունը պետք է գործի բացառապես իր լիազորությունների եւ իրավասությունների շրջանակում, որի մեջ չի մտնում գնահատականներ տալը, այլ մտնում է միայն կանխելու հնարավոր խախտումներ եւ այն եւ նաեւ այդ խախտումների կանխման նպատակով
կիրառվող միջոցները պետք է համարժեք լինեն։ Սա կոչվում է համաչափության սկզբունքի պահպանում, որտեղ դու պետք է խաղացույցը կանոն խաղացույցի կանոնները խախտողներին առանձնացնես, մեկուսացնես, բայց ապահովես խաղացույցի ընթացքը։ Հիմա դա կլինի 50 մարդ թե 100 մարդ ի վերջո, հա, դրա համար պետք է ունենալ համապատասխան ունակություն, եւ դրա այդ ունակությունների տիրապետման համար պատասխանատու է պետությունը, որը պետք է իր ագենտներին, նկատի ունեմ իր ծառայողներին, պատրաստի, կրթի, որտեղ տարբեր ճգնաժամային իրավիճակներում նաև պետք է ոստիկանությունը, նույնիսկ կրկնում եմ, հատկապես ոստիկանությունը գործի բացառապես իրավունքի գերակայության վրա։ Եվ սա է, եւ դրա համար որևէ նախնական գնահատական միջև քննության արդյունքների ներկայացումը ես համարում եմ անտեղի, մեղմ ասած, անթույլատրելի իրականում, եւ դա նաեւ ստացվում է, որ ինքը պատասխանատվություն է վերցնում այդ խախտումների համար։ Ինքը պետք է շատ լավ գիտակցել, որ լավ գիտեն, որ ոստիկանության այդ ստորաբաժանումները որևէ բարեփոխման չեն ենթարկվել։ Եվ այդ ոստիկանության այդ բաժան, այդ ստորաբաժանումները, որոնք զբաղվում են այդ հարցերով, հա, հասարակական կարգի խախտման կանխելու նպատակով, իրենք այն նույն ոստիկաններն են, որոնք զբաղվել են նաև մինչև 2018 թվականը։ Դու պետք է իմանաս, է, ինչ միջոցներ եւ ինչ ռեսուրսների հետ գործունես, ինչ որակի ռեսուրսների հետ գործունես, եւ դու շատ ավելի պատասխանատու մոտենաս, եւ արդյոք պետքա ուրեմն նման կերպ արվել, ոչ իհարկե։ Այդ դեպքում, եթե համաչափ են գործել կները եւ իրավաչափ են գործել, ապա այլ ինչի՞ մարա ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը պետք մշակել։ Այնա մարդիկ լավ նորմալ գործում են, հասկանու՞մ եք, չէ՞, այս տրամաբանական ան համապատասխանությունը։ Պարոն Սաքունց, Արծվիկ Մինասյանը դժգոհեց միջազգային դերակատարների, միջազգային կառույցների լռությունից, ասաց, որ գործող իշխանություններին այս դերակատարները, կառույցները օգտագործում են որպես գործիք իրենց պիղծ նպատակներին հասնելու համար։ Հիմա եթե համարենք, որ Արծվիկ Մինասյանի դիտարկումը օբյեկտիվ չէ, ապա դուք ինչ եք կարծում, ինչու իսկապես արձագանք միջազգային չկա այդ իրադարձություններին, այդ ոստիկանության գործողություններին։ Նախ առաջերթին ճիշտ չի, որովհետև ԱՄՆ-ի դեսպանատունը հստակ հայտարարություն տարածեց, ինքը անդրադարձավ եւ ցուցարարների կողմից խաղացույցի սկզբունքների խախտման հանգամանքին, կոչանելով ուրեմն ավելի շատ ուրեմն զսպվածություն, եւ մյուս կողմից նաեւ մտահոգություն արտահայտեց ոստիկանության կողմից ուրեմն ուժի անհամաչափ կիրառման փաստին։ Ինչու՞, որտեվ միջազգային դերակատարները ոչ թե նայում են հատվածային, ինչպես փորձում են եւ ձգտում են իրավիճակը ներկայացնել, այսինքն ավելի շատ փոքր, հա, բանը մասշտաբով, այլ գնահատում են, եւ ես էլ եմ այդպես գնահատում ընդհանուր ուրեմն պատկերը, այսինքն ընդհանուր պատկերը դառնի, որ Հայաստանը ակնհայտորեն կատարում է քայլեր, որոնք բավարար չեն համարում իհարկե ժողովրդավարական համայնքի հետ ինտեգրվելու ուղղությամբ։ Ինչու՞ չեն բավարար համարում, քանի որ մենք դեռևս շարունակում ենք մնալ թե ԵԱՏՄ-ի եւ թե ՀԱՊԿ-ի կազմում։ Իդեպ կառույցների, կոնկրետ նաեւ ԵԱՏՄ-ի, որի անդամակցության ջատագովը հենց նույն Արծիկ Մինասյանն եւ իր համախոհներն էին ժամանակին, հա, որոնք ամեն կերպ ՀՀԿ-ականների հետ փորձում էին մեզ հանրությանը համոզել, թե իբր ԵԱՏՄ-ի անդամակցությունը, որը կատարվել է սպառնալիքի ներքո եւ դրա մասին խոստովանել է Սերժ Սարգսյանը, պետք է անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի անվտանգային խնդիրները լուծելու համար, չնայած դա շատ շուտ հերքվեց 2016 թվականի ապրիլյան պատերազմով, չոքարորյա պատերազմով, ու այդ մարդիկ մոռանում են, որ ուժի սպառնալիքի ներքո նույնիսկ եմ կրկնում, Սերժ Սարգսյանը մեկ գիշերվա ընթացքում ուրեմն Պուտինի հետ հանդիպումից հետո հայտարարեց հաջորդ օրը, սեպտեմբերի ուրեմն 3-ին, որ Հայաստանը չի ստորագրելու արևելյան գործընկերության ուրեմն ասոցիացիա բաժանագիրը։ Դրա մասին ինչու՞ չեն խոսում, որ ուժի սպառնալիքի ներքո է, որտեղ Պուտինի կողմից, հա՞։ Հասկանու՞մ եք, չէ՞, այսինքն իրենք դիտարկում են Հայաստանը, եւ ճիշտ են անում, որ դիտարկում են, ես նկատում եմ միջազգային կազմակերպությունները, մի պետություն, որը ջանք է գործադրում, փորձում է դուրս գալ տոտալիտար պետություն ռեժիմներով, բռնապետական ռեժիմներով
պետությունների ակումբից, որը ես գտնում եմ, որ բավարար չի դեռևս այդ կամքը ջանքը, չնայած ասենք վերջինը նույն անվտանգության խորհրդի քարտուղարի մասնակցությունն էր Ուկրաինայի խաղաղության ֆինանսին։ Իհարկե Հայաստանը այդտեղ չստորագրեց, բայց ինքնին մասնակցությունը, ինքնին հանդիպումը Ուկրաինայի արտգործ նախարարի հետ եւ այլն, դա խոսում է արդեն շփումների ակտիվության մասին։ Եվ իրենք, երբ որ ասում են նրանց պիղս նպատակներին, այո, նրանց պիղս նպատակները Հոյդա, ԲՀԿ եւ ՀԿ-ի, որոնք որակում են, դա Հայաստանի ժողովրդավարական ապագայի նա ուղված, ոչ թե այդ ժողովրդավարական ապագան նման գործողություններով փորձել թաղողների, հա, թաղելու, ոչնչացնելու, ուրեմն այդ ուժերի, շատ լավ գիտակցում են ով ով է, շատ լավ գիտակցում, եւ իրենք է գիտեն, որ իրենք է գիտեն։ Իսկ հիմա փորձել, նույնիսկ եմ կրկնում, այ մարտի 1-ին հետ համար նույնականացնելով, փորձելով տարբեր որակումներով արժե զրկել ժողովրդավարությունը եւ մարդու իրավունքները, արժեքները հայաստանյան հասարակության հանրության շրջանում, դա իրենց նպատակն է։ Ինչու համար, որպեսզի արդարացնեն մեր շարունակական գտնվելը բռնապետական պետության ակումբում, բայց կներեք, խնդիրը մենակ դեք հիշատակեցի Կարծիկ Մինասյան դրա համար, մենակ Արսիկ Մինասյանի կամ այդ համայնքի հետ չի, խնդիրը նաև իշխանության մեջ է, որը ինքը ոչ հետևողական, ոչ ամբողջական, ոչ արմատական բարեփոխումների հետևանքով ստեղծում է կամ ստեղծել այնպիսի մի իրավիճակներ, որը ամենևին չի նպաստում ժողովրդավարության կայուն զարգացմանը, մարդու իրավունքների կայուն զարգացմանը, մանավանդ նման հռետորաբանության, որի մասին քիչ առաջ ասեցի, եւ դա յուրահատուկ ձևով եւ բավական շատ արցունով օգտագործում են հակա ժողովրդավարական եւ մարդու իրավունքների արժեքների դեմ հանդես եկող ուժերը։ Այսինքն այստեղ պատասխանատու նաև իշխանությունը, որ ոչ թե պետք է հակադարձի նրանց նույն փորձելով նույն մեթոդները, հա, ուժային, այլ պետք է ընդհակառակը իր իրավապահ համակարգը, դատական համակարգը, պետական կառավարման համակարգը դարձնի շատ ավելի ժողովրդավարական, շատ ավելի հաշվետու, շատ ավելի թափանցիկ, իրավունքի գերակայության հիման, գերակայության սկզբունքը անառարկելու, անկասկածի տակ չդնող վարքագծով, օրենքի արժե բոլորի հավասար պատասխանատվության սկզբունքը անվերապահորեն պահող, հա, հասկես, սա պետք է բավական լուրջ զսպացություն, համառություն եւ ջանքեր այդ ամեն ինչը բարեփոխումներ իրականացնելու համար։ Իսկ եթե դու եթե չի իրականացնում, պարոն Սակունց, ներեցեք, եթե չի իրականացնում, բացի նրանց առիթավորվել է, դա կարծում եմ երկրորդական է, եթե չի իրականացնում բարեփոխումները, նշանակում է, որ այնուամենայնիվ այդ եվրոպական, Հայաստանի եվրոպական ապագան, դա մշուշոտ է, եւ այս իշխանությունը պարզապես ժամանակի մեջ փորձում է ցույց տալ, որ գնում ենք, բայց իրականության մեջ չեն գնալու մենք ոչ մի տեղ։ Դե բոլոր դեպքերում ես եկեք սենց ասեմ, էլի շատ դժվար է այդ հարցին այդպես շատ պարզունակ պատասխան տալ, որովհետև բերեք ասենք, որ այն քայլերը, որոնք մենք գնահատում ենք հատվածային եւ միշտ քննադատել ենք այդ հատվածային բաները, հա, այնուամենայնիվ կատարվում են հատվածային լինելով, այնով լինելով, այսինքն ոչ թե համակարգային եւ ուրեմն ամբողջական է իրականում, այլ հատվածային, Եվ որը ոչ մի անգամ չի եղել մինչև 2018 թիվը։ Եվ մենք ասում ենք եւ կասկածել, որ իշխանությունը գլուխ է պահում, հա, եթե գլուխ պահեր, ապա նման լարվածություն Պուտինյան ռեժիմի հետ չէինք ունենա, կամ Լուկաշենկոյի հետ, որը գիտեք, Լուկաշենկոն շատ ներդաշնակ գործընկեր էր ԲՀԿ-ի ղեկավարի հետ, հա, բիզնես ընդհանուր, եւ նախկին բոլոր ղեկավարները, որոնք ոչ պակաս էին նսեմացվում Պուտինի կողմից, իրենց խելոք էին պահում, ձայները կտրած։ Ասում եք, ասենք, թե ախր դա կամ համարում են, որ Պուտինի հետ քիմիական կապը իրենց առավելությունն է, բռնապետի հետ ներդաշնակությունը կամ ներդաշնակ լինելը համարում են առավելություն, հասկանում եք, ոնց է, կամ Բրադ Կադիրովի հետ ներդաշնակ լինելը համարում է թրենդ, հա, այո, երբ որ ցանկացած ժողովրդավարական պետությունը նման վարքագիծը կամ նման խոսույթը քաղաքական մահ կհամարվեր այդ խոսացողի կամ նման դիրքորոշումը ունեցնել,
Այնուամենայնիվ իշխանությունը ինքը, ես ասում եմ, այո, սկզբունքային հետևողական չի, հա, սկզբունքային հետևողական չի, ժողովրդավարական բարեփոխումներ առումով ամբողջական չի, բայց քայլերը ես չեմ կարող անտեսել, այլ բան է, որ այդ քայլերը արդյունավետ ես չեմ համարում։ Հիմա ես որևէ նաև բացատրություն կամ հիմնավորում, իհարկե օբյեկտիվորեն պետք է նայենք այդ COVID-ի ժամանակահատվածը, որը ոչ միայն Հայաստանի, իսկ այլ նաև ժողովրդավարական պետությունների վրա բավական բացասական ազդեցություն ունեցավ, իսկ մեր նման պետությունում, որը ըստ էության ժողովրդավարական անցման, այդ որ խոսում են կայուն կամ արդեն կայացած ժողովրդավարություն, իհարկե այդպես չի, մենք համարվում ենք հիբրիդային ռեժիմ, հա, որակմամբ կառավարում ունենք Հայաստանը, իհարկե ցուցանիշներով անհամեմատ փոխ տարբեր է 2018 թվականից առաջ ցուցանիշները, ես նկատի ունեմ թե կոռուպցիայի ընկալման համաթիվը, թե ազատությունների առումով եւ այլն եւ այլն, բայց նաեւ շատ լավ դիտակցում ենք, որ 2023 թվականի բոլոր գնահատումներով մենք նահանջներ ապրեցինք, շատ նահանջ չէ, ինչ որ կետերով նահանջ ենք կատարել ազատությունների, ժողովրդավարության, ուրեմն եւ այլն, բայց այնուամենայնիվ այն նույն մակարդակը չի, որը կար միջև 2018 թիվը։ Մենք ասենք, ուզում ենք ասենք, որ հետևյալը, այո, կա ձգտում, բայց դա չպետք է լինի անհատական սուբյեկտիվ մակարդակով, այլ դա պետք է լինի ինստիտուցիոնալ, որովհետև ամենևին կներեք, իմ մոտ վստահություն չի առաջացնի ժողովրդավարության հետ կապված սկզբունքայնության կամ հետևականության հետ, երբ որ ազգային ժողովի նախագահը հրահանգում է իր թիկնապահներին մարդուն թեկուս բան անեն, հա, անշարժ ասեն եւ դրան թիկի, հա, օրինակի համար, եւ դրա համար ուրեմն դա վարքագծի տեսակետից անթույլատրելի է։ Իհարկե բանը չի դա Արագաս սրճարանում հայտնի այդ կուկուի, հա, թե չգիտեմ կուկուի ինչ էր, դրա դեպքը չի, որ մի հատ պրիվետ ռոբի հիմար մարդուն տան սատկացնեն, իհարկե, բայց կներեք, դա մենք որպես չափանիշ չպետք է վերցնենք բռնապետական վարքագիծը, եւ ասենք, գիտեք, քա տեսեք, մենք այդպեսի վարքագիծ չենք դաս։ Նրանց համեմատ, այո։ Ուրեմն դա թույլատրելի է, չէ, կներեք։ Կա ցուցանիշ հստակ, պատասխանատվության ցուցանիշը, հա, մարդու արժանապատվության նկատմամբ հարգանքի ցուցանիշը, եւ ոչ թե համեմատել ուրեմն մարդուն սպանողի հետ, ասես թե գիտեք, քանի որ սպանել է, ես չեմ սպանում, եկեք ուրեմն ավելի լավն եմ, ոչ։ Կա հստակ ցուցանիշներ, եւ սա մասին է խոսքը։ Իշխանությունը իհարկե հետո 44-օրյա պատերազմի եւ դրա հետեւանքները չես կարող ուրեմն չարզանագրել կամ հաշվին չնսել, որ դա բավական լուրջ ազդեցություն ունեցավ հոգեբանական ռեսուրսների առումով եւ այլն, որտեղ նույնիսկ բավական կարողությունները պետքա վերականգնվի եւ այլն, իսկ այդ ուղղությամբ են տեսնում համագործակցություն, բայց մենք խոսում ենք որակական փոփոխության բարեփոխման մասին, որպեսզի զինված ուժերի մահացության դեպքերը չլինեն այն մակարդակի, որը մենք արձանագրել ենք, հա, այսինքն մենք սա process-ի մեջ ենք, որի ընթացքում մենք ունենում ենք կորուստներ, մենք տեսնում ենք նաև քայլեր, բայց որոնք ամբողջական չեն, հետևողական չեն, եւ ես կարծում եմ, ես դիլեմա չասեմ, այլ բաժանարար, հա, այդ արդեն ընտրություն կատարելու այդ պահի վրա, եւ այսպես կոչված այդ ընդդիմությունը, որը ակնհայտ ԵԱՏՄ հապկի աչակիցներն են, անգամ այդ փոքր այդ հատային քայլերը դիտարկում են անթույլատրել եւ փորձում են տորպեդոհարել, բայց կներեք, դրանից պետության պատասխանատվություն, իշխանության պատասխանատվությունը շատ ավելի է մեծանում, որ ոչ թե դու կուրկ տաս եւ գնաս նման մակարդակի, հա, խոսքու զրույցի ու կամ մոտեցման կամ միջոցների կիրառման, հակառակը շատ ավելի մեծ ջանքեր գործադրես, թե զինված ուժերին բարեփոխումների, թե իրավական համակարգում բարեփոխումների, թե կոռուպցիայի դեմ հետևական եւ անզիջում պայքարի, որովհետեւ այո, կար սկզբից 2 տարին, բայց հիմա տեսնում ենք, որ կոռուպցիոն դրսևորումների մասին ահազանգերը մեծանում են, հա, իսկ դա նշանակում է, որ նաեւ այդտեղ կա ոչ ինստիտուցիոնալ մոմենտ, չէ, նայեք Էլիզա ջան, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը միչեւ հիմա համալրված չէ, ինչ մասն է խոսքը, հասկանու՞մ, բոլոր ժամկետները անցել են, հասկանու՞մ եք ոնց է, այսինքն դու չես ստեղծել այնպիսի մի մարմնի, անունը ստեղծել ես, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, որի անդամները պետք է ազգային ժողովի կողմից չէ ընտրվեն, հիմա 3 հոգի են ընդամենը, պետք է լինեն շատ ավելի, չէ, 5 հոգի կարծեմ,
բայց միչև հիմա օրենքի բոլոր խախտումները դու չես համալրել, այսինքն դու չես ստեղծել այնպիսի մարմին, որը գրավիչ լինի մարդկանց համար, որը իրապես շատ կարևոր դեր ունի, ով է սրա պատասխանատուն, պետությունը, չէ, հանձնված իշխանությունը, այսինքն դու ստեղծել ես կոռուպցիայի կանխարգելման բնագավառում կարևոր մարմին, բայց այդ մարմնի գրավչությունը, մարմնի դերը այնքան չես կարևորել, որ համալրման հետ կապված խնդիր ունես, որովհետև գուցե ոչ մեկը չի էլ համաձայնվում գնա, եւ դա քո խնդիրն է, այսինքն դա նշանակում է քո պարտավորությունը կոռուպցիայի կանխարգելման ուղղությամբ պատշաճ չես կատարում։ Իհարկե սա, հա, մարմնի ստեղծումը առաջընթաց քայլ է, բայց մարմնի դերի արժևորումը եւ մարմնի գործունեության արդյունավետության ապահովումը, որ քեզանից է կախված, դու չես ապահովում, եթե դրանից հետո քո ստեղծած կարևոր մարմնի, հա, նշանակությունը ընկնում է։ Սա իհարկե նահանջ է։ Սա շատ մի օրինակ, որպեսզի հասկանալ լինի, ինչ իրավիճակում ենք, բայց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով չկար մինչև 2018-ը, այլ կար կներեք, հիշում եք, Բասասիչյան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով, որը բացարձակապես այդ նման լիազորությունները չուներ, բայց դու տվել ես մի լիազորությունը ցող մարմին, բայց որը արդյունավետ գործելու հնարավորությունը չունի, հա, հիմա ասենք, որ քայլ առաջ է, այո, բայց մյուս կողմից էլ հետընթաց է իմաստով, որ դու պատշաճ չես մոտենում այս քո պարտավորությունների կատարման, որ հասկանալին թե ինչ վիճակում են գտնվում։ Եվ հիմա կներեք, ներեւս այդ նույն ընդդիմությունը այդ հարցերը չի բարձրացնում, իհարկե դա չի հետարձում, իհարկե դա չի հետարձում, որ Լուկաշենկոն հստակ ասում է, մենք իրար հետ նախապատրաստեցինք պատերազմը, ոչ մի ցկտուն չկա, իհարկե ոչ մի բան չեն ասում, որ ռուսական խաղապահ ուժը չէ, ասում են թե հա մենք էլ ունենք մտահոգություններ։ Ինչ անշանակը մտահոգություն է, որ 9 ամիս բլոկադայի ժամանակ այդ խաղապահ ուժերը իրենց գործառույթը չեն կատարել։ Իսկ հիմա դու ասում ես ԱՄՆ-ին պիծ քաղաքական։ Այդ որտեղ է հիմա պղծությունը։ Կամ մարդու իրավունքները հո բանով չի, իսկ քաղաքական նպատակահարմարությամբ չեն մոտենում։ Կախված է դա, ընդհանրենք դա քո բանն է, դաշնակից այսպես կոչված համարվող Ռուսաստանը կամ Ամերիկան, որը ոչ մի պարտավորություն քո առաջ չունի։ Միացյալ Նահանգները ոչ մի պարտավորություն չունի Հայաստանի առջև անվտանգության ապահովման եւ որևիցե այլ բանով։ Իսկ ու արդեն պայմանագրով ապահովող պարտավորություն վերսած պետությունը իր գործառույթները նաեւ հայտարարությամբ չի կատարում, եւ դու ասում ես մտահոգիչ ա։ Բայց ո՞նց այդտեղ մտահոգիչ ա, պիղծ չի, իսկ այնտեղ որ պարտավորություն չկա, պիղծ է կանվանում։